հարցողություններ, անսպասելի ուտկտրուկ շրջադարձեր, կասկածներ, բացահայտումներ, ենթադրություններ, հուսահատություն, հրճվանք, ինտրիգ, բերկրանք, բարձր ծափահարություններ, հեռուստատեսության ամենաէմոցիոնալ նախագիծն է եթերում, գունաձայնային իր ողջ ներկապնակով ձեզ ողջունում է դիմակահան տեսը! Նախագծի մասնակիցների թիվը նվազում է, սակայն ինտրիգը ամենևին։ Այսօր կերպարների երկրորդ խմբի երկրորդ մրցութային օրն է, որի ավարտին կբացահայտենք ևս մեկ դիմակապուրծված արտիստի։ Գիտեք արդեն ինչպես են քվեարկում, այսինքն ամենանվազագույն հավաքած մասնակիցը դիմակապուրծվելու է, այսօր ձեզ ներկայանալու է 5 կերպար, որոնց ուզում եմ ծափահարենք շատ բարձր։ Մեր նախագծում հերոսները 12-ն են, նրանք խորհրդավոր են, տաղանդավոր ընդունակ, բայց կա ևս 4 կերպար, որոնք օժտված են գերբնական ունակություններով։ Ողջունում ենք մեր սուպեր նախագծի սուպեր հերոսներին։ Եվ այսպես, նա հայտնվում է այնտեղ, որտեղ մարդիկ տարապում են անճաշակ և ցածրորակ երաժշտությունից։ Ռոք մարդը Գարիկ Պապոյան։ Նա հայտնվում է այնտեղ, որտեղ մարդիկ ձանձանում են միապաղաղությունից, փոփ մարդը Իվետա Մուկուչյան։ Նա հայտնվում է այնտեղ, որտեղ մարդիկ տանջվում են խիստ կանոններից, երևակայության և իմպրովիզի բացակայությունից, Lady Jazz, Jazz մարդը Սոնա։ Եվ վերջում, երբ մարդիկ լուրջ են, տխուր, մտահոգ և անտրամադիր, հայտնվում է նա, և մարդիկ շարունակում են մնալ լուրջ, տխուր և մտահոգ։ Ռաֆայել Յանուսյան։ Ինչ գրում են, այդ ասում եմ, Ռաֆայել։ Գիտես, ես հեչ տենց կարծիք չունեմ կոմանդի։ Արամ, իշի, այս հաղորդումը ավարտ ունի։ Ես ձգելու եմ, միշտ, որ դու մոռանաս։ Ոնց եք, սիրելի հետախույզներ։ Շատ լավ, այսօր շատ լավ։ Ես տրամադրված։ Ես շատ լավ եմ, որովհետև ես անակնկալ ունեմ։ Իա։ Ապա լուրջ։ Բայց ես կարող եք քեզ առաջարկել։ Հենց մի վարկյան։ Հա ինձ անակնկալ չունենես։ Ռաֆայել։ Մի պտտ Իվետ։ Դա։ Իվետա սերեք մի քիչ վատ էր, ես յան այսօր մուրաբա եմ բերել։ Վայ Ազիզ ջան։ Բայց պետք է, մենք բոլորս ուրիշ բանի ենք սպասում, բայց ես այնքան ուրախ եմ, որ մուրաբա եալ, ոչ ուրիշ։ Մենք էլ բոլորս ուրիշ բանի ենք։ Մատանին ես հատ սպաղացել եմ, որ Իվետ ջան, լավ քեզ մի քիչ։ Իսկ ինչի մուրաբա է այն։ Իմ ամենասիրած սպիտակ գիլաս։ Չգիտեմ, պապան ա ուղարկեմ։ Լուրջ։ Ասենք, էդ էլ ա ճշտել։ Պապային ասեցի քո համար, երեք մի քիչ լավ չէ։ Ասեց մուրաբա տար, ես մուրաբա եմ բերում։ Վայ ապրես, պապային ջեմ բարևն է։ Տատուներս տեսել ա պապան արդեն։ Չէ, ես հիմնականում Սոնային եմ ցույց տված, դեմ Իվետան ինքնա։ Դե ինչ ընկերներ, այսօր մեր 4-րդ օրն է։ Մենք այսօր դիմակազերծելու ենք ևս մեկ մասնակցի, ինչպես արդեն ասացի, 5 կերպարներ են ելույթ ունենալու, որոնց դուք արդեն ծանոթ եք նախորդ հաղորդումներից։ Եթե որոշել եք ներկել ձեր բնակարանը, ապա պետք է միանշանակ այցելել նոր տուն, քանի որ նոր տանն է ներկայացված եվրոպական հանրահայտ յուբ ներկերը։ Յուբ ներկերը հնարավորություն են տալիս ստանալ 10,000-ից ավել երանգներ, իսկ երանգավորումը կատարվում է համակարգչային եղանակով հատուկ ֆիրմային սարքավորման միջոցով։ Երանգավորումը ստուգված և հաստատված է բնության ամենաերանգավոր էակներից մեկի՝ թութակի կողմից։ Վերանորոգումը շահավետ է նոր տանը։ Նոր տուն խանութների ցանցից գնեք 250,000 դրամի սալիկ և ստացեք 100,000 դրամի չափով լոգասենյակային ապրանք ձեր ընտրությամբ։ Սալիկներ, սալիկներ, անտարամ սալիկներ։ Վերանորոգում է շահավետը նոր տանը։ Ձմեր պապը կատարում է 1 ցանկություն, ոսկե ձկնիկն ու ջինը 3։ Դիմակահանդեսն առաջարկում է ամենահարմար սակագնային պլանը։ Քվյարկեք նրա օգտին ու ստացեք ցանկությունների իրականացման անսահմանափակ փաթեթ։ Դիմավորեք Միա Եղջյուր։ Միա Եղջյուրն է կանգնած իմ կողքին, ես պահում եմ երազանք, շարունակելու եմ պահել երազանք, այնքան ժամանակ, մինչև նա մնալու է այս նախագծում։ Մարդիկ կան, ովքեր հավատում են Միա Եղջյուրի գոյությանը։ Այո, այո, ասեց 50-ամյա պապիկը, շնորհակալություն։ Եվ ինչ-որ հուշումներ,
Կասկածներ ու վրա են կասկածում, հա։ Դերի մոտոնա կրկին։ Ես ասացի, որ միա եղջյուրը Մալենան է։ Մալենան։ Ով երգում էր հենց իր երգը, կրկնվում է, բայց ամեն դեպքում ուզում եմ վերհիշել, որպեսզի հետո կարողանամ շարունակել։ Ով երգում էր հենց իր երգը եւ հենց իր պարը անում էր մի քիչ ոչ այդքան սահուն, ոնց որ արել էր 1000-երորդ անգամ։ Համաձայն չեմ քո հետ կար, որտեվ էլ շատ սենց յավն էի կներ, էլի։ Ակնհայտ կլիներ եթե Մալենան։ Այդ հայերեն ասա, ոնց որ վերցներ Մալենան ու տենց անեն, ու ես հիշում եմ այդ վոկալը, այդ իր վոկալը չի կարող լինի, ու այդ ոչն է չի կարող լինի։ Էս ավելի հին, սոլիդնի երգիչ, երգչուհի է, սենց ասեմ, սոլիդն է ավելի։ Ավելի սոլիդ։ Ավելի տարիքով շուտ վականց, թե այդ ժամանակակից, ավելի փորձարու, հա։ Շատ լավ, ես առաջարկում եմ հիմա մի հատ լսել, տեսնել հուշումը, որից հետո մի գուցե փոխվեն ձեր կարծիքները։ Օկեյ։ Գնացինք։ Ողջույն եք ներ մարդացին, ձեզ այցելել է կրկին մեկ եղջյուրով պատկերվող ձին։ Ինչպես եք հասարակ էակների հասարակություն։ Տեստում եմ մտազբաղ անհանգիստ։ Իմ առասպելական էակը մի փոքր կաշխատի ձեզ հետ։ Ակում ենք աչքերը, խորշունչ ենք կաշում, կենտրոնանում, թուլանում, ես հիմա մուտք եմ գործում ձեր բանականություն, այնուհետ ձեր կամքի դռնով մուտք եմ գործում հոգու մեջ, հոգեկան մաքրություն ու մտքի հանդարտություն եմ փոխանցում ձեզ։ Աշխատեց։ Գիտեմ ինչ եք մտածում, այո, հրաշքներ լինում են, հրաշքներն իմ մասնագիտությունն է։ Զգում եմ ամեն կերպ ուզում եք իմանալ, ով եմ ես, բայց դա հեշտ գործ չէ, նախ պետք է գտնեք ինձ, իսկ ինձ գտնելն անհնար է, եթե ես դա չեմ ցանկանում։ Ես գիշերային էակ եմ, մթնշաղին կարելի է ինձ տեսնել, սակայն մոտենալ երբեք։ Շատերն են փորձել ինձ որսալ, հաջողել ոչ ոք, ով ուզում է լինի, ինձ մոտեցողը կծանկի, դե ես սակեցի։ I'm trying to hold my breath, let it stay this way, can let this moment end, you set off the dream in me, get it loud now, can you hear it echoing? My hand, will you share this with me? Wow. 'Cause darling, without you, all the shine of a thousand spotlights, all the stars we steal from the night sky will never be enough. Wow. Never be enough. Time's so gone. Still too little, this hand could hold the world, but it'll never be enough, never be enough for me, never, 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 never for me, for me. For me, for me, all the shine of a thousand spotlights, all the stars we steal from the night sky will never be.
Steel to lead up this hand, could hold the world, but it'll never be enough. Never be enough for me. Never, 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 never for me. Նստեք, երեխեք, նստեք, մի հատ հասկանանք։ Չէ, սենց։ Սա մի երազանքտի իրականացում էր շատ-շատերիս համար։ Այո։ Ֆանտաստիկ։ Ֆանտաստիկ։ Ձայն։ Ֆանտաստիկ կատարում, ոնց որ արդեն ես ձեր տեղն եմ խոսում, խնդրեմ ասեք։ Չէ, սա փշակ ավելու բոլոր իրավունքները մեզ տվեց ընթացքում, այն էլ մի քանի անգամ։ Բրավո։ Բրավո։ Միա Եղջյուր։ Բրավո։ Ասենք շատ պրոֆեսիոնալ երգչուհի ու ոչ միայն այնպես պրոֆեսիոնալ, որ ուղղակի լավ է երգում, այլ հուզական մի հատ շատ լուրջ բան կար այս ամեն ինչի մեջ, որ ես սկսեցի մտածել մեր երգչուհիներից ով է, որ ունի ամենանուրբ, ամենահուզիչ, ամենագերող, ամենա այդ եթերային վիճակը, ու հասկացա Շպրոտը։ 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 Զուկիկ, դու ես միա եղջյուրի մեջ։ Շպրոտը։ Զուկիկ, դա դու ես։ Շպրոտը շատ լավ է։ Տոնածառի բացահայտումից հետո ես ամեն ինչին սպասում եմ, որովհետև մեծ անակնկալ էր ու ինչու ոչ։ Ամեն ինչ սուրյալ է, Շպրոտը հիանալի ձայնային տվյալներով։ Կարա, Արամ ջան, ամեն ինչ կարա, ինձ մի պա թված նույնիսկ, որ ես այստեղ նստած եմ ոչ թե դիմակահանդեսի, ասենք, հետախույզ, այլ վայելում եմ, ասենք, Եվրատեսիլի հերթական կատարումներից, որովհետև շատ շատ սիրուն էր ու շատ շատ լավը, դրա համար ես էլ եմ գարիկի այդ համակարծիք, եւ այնքան լավն էր ու այնքան տաղանդավոր ու այնքան սիրուն ներկայացրեց ու այնքան լավ, որ ես մտածում եմ, որ դա ես եմ։ Չի կործնում, չի կործնում պահը ինքնագով ազդի։ Ես չի։ Շատ լավ էր։ Սոնայի է, դու այդ երգել ես։ Հարցերը հիմա չէ, հարցերը հիմա չէ։ Սոնա։ Ես անցյալ անգամ ասեցի, կարա լինի Լիլիթ Կարապետյան, մեր հին, էլի սենց հին, նո, լավ իմաստով ես եմ հին, սենց ստաբիլ ունեն անուն ու կպահվեն, որտեվ ցավոք սրտի ջահելները գալիս գնում են, բայց այս փորձարու, այս երջույն ինձ թվում է հենց այնպես ու ինքը միշտ… Սոնա, իսկ ով է, դու միշտ խոսում ես ելույթի մասին, բայց ով է… Գարիկ ասեց Շպրոտ, բայց չէ, Շպրոտը լավ տվյալներ ունի, շատ լավ կարա երգի, սենց սենց… Բայց Շպրոտը չի։ Չէ, սա ավելի տա, ավելի փորձառու։ Ավելի փորձառու։ Ավելի փորձարու, ուզում եմ, ասենք սենց երկի մեջ կարար ոնց է, ստաբիլ ոնց է, ունեն Եսայան երգումա ժորթական, բայց կարա երկի սելինձիոն շատ լավ։ Այո, ունե Եսայանը, եթե չմասացած, կարա նունանը լիներ։ Բան եմ ասում, ոչ համ ֆիրմայա, բայց համ էլ ինչ-որ մեջը, Սոնան, որ ջազ երգելա, բայց ի սկզբանե Սոնային տվել են ժողովրդական իմ քերիս այդ սերը երաժշտության մեջ։ Ուզում ասեմ, այդ միքսը խառնված, որ ինքը այդ տերնա, որ ինքը կարա եւ այս ֆիրման երգի եւ ինչի՞ չէ այդ նույն ժողովրդականի մեջ լինի։ Այսինքն ինքը բոլոր ոճերի մեջ կարող է կատարել իդեալական, բոլոր ոճերի մեջ կարող է։ Այդ ես հիմա ուզում եմ հասկանամ, քանի որ ունեն եղել է անցյալ բանի վաղ, թե դուք ընդհանրապես ուշադրություն չեք դարձնում հուշումներին, որովհետեւ հուշումներին եթե ուշադիր լինեք, ինձ համար օրինակ որոշակի Իվետան լավ բան ասեց, նայելով տոնածառի կատարումը եւ մենք հետո որ իմացանք ով է, ես մտածում եմ, որ կարա այդտեղ լինի, այստեղ հուշումներից էլ չի բացառում, որ այնտեղ կարա լինի, եթե համաձայն եք ինձ հետ,
հոգեբան, որ ունի շատ լավ ձայնային տվյալներ, ինչ ենք մտածում, որ կարա լինի երգչուհի։ Խնդրում եմ, բացատրեք Ռաֆայելի միատես հաղորդման կանոնները։ Բայց շատ երգչուհի են, հենց իրանք լինում են… Ինչ հոգեբան։ Ապե ներսում լինի հոգեբան։ Էդ եմ ասում։ Հակտված լինի հոգեբան։ Ոչ թե երգչուհի, մենք իմ ասում ենք երգչուհի, բայց կողա ընդհանրապես երգչուհի։ Նայ Ռաֆայել, նայ, հաղորդման ֆորմատը այնպեսին է, որ պետք է կերպարի տակ թաքնված լինի հայտնի արտիստ, երգիչ։ Հոգեբանը ինքը ոնց որ երգիչ արտիստ չի այդ կարելի հոգեբանը եթե շատ հայտնի։ Գցում եւ բռնում ես։ Իվետա Մուկուչյան, շնորհակալություն բոլորին, Իվետա Մուկուչյան։ Կարա լինի հոգեբան, հոգեբանը։ Okay. Միանշանակ բոլորս համաձայնենք, որ հզոր փորձ ունեցող երգչուհի է, մեր լավագույն երգչուհիների շարքում պետք է փնտրենք նա ով է։ Նա մասնակցել է բազմաթիվ մրցույթներին, այս երգը, եթե ճիշտ եմ հիշում, The Greatest Showman-ի Never Enough։ Հա, ինքը հզոր բարդ մրցույթային երգ է։ Ու ես մտածում եմ, այստեղ հուշումներից ես ճիշտ ասած շատ բան չեմ ընկալել, միայն որ գրած եմ ես գիշերային էակ եմ։ Չգիտես ինչի մտկովս անցա, որ Մարշա Մնջոյանը Ավստրալիայում է ապրում։ Ժամերի փոփոխությունով հարգելի հետախույզներ, ես հուշման մեջ գտել եմ այն մասը, որը ապացուցում է, որ սա շպրոտն է։ Ուրեմն այստեղ տողեր կա, որ ասում է հրաշքներն իմ մասնագիտությունն են։ Հրաշքները, հրաշ գործելը ու մասնագիտություններ, ոսկե ձկնիկի, շպրոտը ինչ էր, ձուկ, շպրոտն է։ Շպրոտը, բայց ոսկե ձուկը։ Դեղ մի բան էլ կա։ Դե ինքը չի ասել, ես շպրոտը, ինքը ձուկ։ Ամենահամով շպրոտը դե ասա, որն է, որն է։ Մի տողել կա, ասում է նախ պետք է գտնել ինձ, իսկ ինձ գտնելն անհնար է։ Դա նշանակում է, որ բոլոր իրան search են տալի շպրոտ, բայց ինքը իր անունով պրոֆիլ ունի ու չեն գտնում իրան։ Եթե այդ հուշման վրա ես ասում գալի չեն ենես։ Ամենահամով շպրոտը այդ ռիշկի շպրոտն է։ Ես ավել ավել բան չի ասում։ Շատ լավ, դու քննարկումների մեջ դերքը ճճված եք, դերքը ճճված եք։ Եթե դու էստեղի տողերից ես ասում, ասում, ինձ պետք է քեզ։ Սիրելի հետախույզներ։ Սիրելի Ռաֆայել, Ռաֆայել։ Քանի որ դուք դեռ այսպես ասած ման եք գալիս կետը, որտեղից պետք է բռնվեք եւ գտնեք ով է մեր կերպարը, եւ ստալիս եմ եւս ձեզ մեկ հիմք, որի վրա կարող եք հասնել ձեր որոշումը, հարց տվեք։ Հələ հարց ու Իվետա ջան, մատ։ Եվ կեցվածքին ուշադրություն կարող եք չդարձնել, որովհետև հնարավոր է որ խափուսիկ լինի։ Բայց մենակ որ ճիշտ ասեց։ Հա, ասի։ Ես ուզում եմ այդ հարցը տամ։ Ինքը ժողովրդական երգում է։ Այո, ես ժողովրդական, բայց դա շատ բան չի տալիս։ Ոչ թե ֆիրմա, տարիքային սահմանը, որովհետև ենք պատասխանի։ Խնդրում եմ լրություն, հարցը հնչեց։ Խնդրում եմ լրություն, հարցը հնչեց։ Ժողովրդական երգում եք ընդհանրապես։ Ոչ, պատասխաններ, ոչ, ծափահարում ենք միայն երգյուրին։ Ասեմ, որ պատասխաններ կարող է լինել խապուսիկ։ Շնորհակալություն, ծափահարություններով ճանապարհում ենք միայն երգյուրին։ Գետնաբեմ, շնորհակալություն գեղեցիկ կատարման համար, շնորհակալ ենք։ Մեր հաջորդ մասնակիցը լողում է ծովերում, բայց ձուկ չէ։ Թրջուն է, բայց չի ճախրում օթերում։ Ընտանիքով ապրում է կղզիներում, բայց օլիգարխ չէ։ Ո՞վ է նա, անգամ ԱԱՑ-ն չունի այդ հարցի պատասխանը։ Ամենախորհրդավոր նախագծի ամենախորհրդավոր կերպարը։ Պարոն Պինգվին։ Ողջույն, սիրելի պինգվին, ողջույն։ Սիրելի հետախույզներ, մեր պինգվինը եկավ պինգվինաշենից։ Հարգելի գործընկերներ, կեցվածքից չեք նկատում, որ կարողա ներսում թաքնված լինի, ասենք, երկիչ, որը որ ավելի շատ հանդես է գալի ռեստորաններում, որովհետև տեսեք ոնց է կնաց, հիմնականում իրանք են, չէ՞, ֆոտոների մեջ տենց որ Rolex Երևան։ Հա։ Դուլես տենց անում։ Ես հիմնականում տենց եմ անում։ Դուզես կանգնում հիմա։ Նույնիսկ մեր դասանում բոլորը նստած էին, ես տենց կանգնած կողքը։ Լավ, Իվետա, ես չեմ հիշում անկեղծ ասած անցյալ անգամ ինչ կարծիք ունեինք մենք, ով է թաքնված։ Գիտես ինչ կարծիք ունեինք, սպորտսմենի հետ էինք մենք, այս սպորտսմենը կասկածում է լիդեր էր, հաղթող էր, մտածում էին գյումրեցի հավանաբար ըմբիշներից։ Եկեք լսենք հուշումը, եկեք լսենք հուշումը։ Կոնստրուկտիվ առաջարկեր դա։ Ինձ մի հատ սաղմոնի սթեյք, սերուցքային սոուսի մեջ, ընկույզով ու ասպարագուսով, շնորհակալ եմ։ Բոնջորնո, դեմ չեք եթե ընտրեմ մի փոքր, սիրում եմ համեր ուտել։ Ձուկը մեր հիմնական կերակուրն է, դե պինգվին եմ վերջի վերջո, եթե չեք մոռացել։ Բայց բոլորը նույնը չեն, ցեղակիցներ ունեմ, ինչ տասկ ուտեն կանցնեն առաջ։
Պլաստիկ, ցելոֆան, շիշ, անոստայելու ինչը միանգամից կուլ տան։ Ոչ անկետ էր նայում, ոչ ծակման երկիր։ Հանդրության մասին կտուցը սկի չեմ բացում։ Կամ պինգվիններ, որոնք նույնիսկ համաձայնվում են մարդկանց հետ ապրել, մարդկանց պես ինչ ասես ուտել։ Իմ հեռու բարեկամներից մեկին էլ քիչ էր մնում համոզեին, որ Մոսկվայում ապրեր Սոնա անունով մի աղջկա հետ, տանսարարանում, գժվել կարելի։ Ես այդպիսին է չեմ, կմահաչ եմ։ Ինձ համար ճիշտ համադրությունն է էական, թե չէ կարելի է խինկալին են հացով ուտել։ Ինձ համար դետալներն են կարևոր։ Իսկ եթե ձեզ համար էլ կարևոր լինեին, արդեն կկռահեիք ով են։ Ակտիկական հանքային ջուր խնդրում եմ, սենյակային։ Եկա, հանդարտ էակ եմ, հանգիստ բնավորությամբ, բայց թե ջղայնացին, կտոր կանեմ։ Կարծես սոված փորին շատ եմ հուշում, գնամ, քանի չեմ մատնվել։ Իմը պատտեք տանելու, հա՞։ Նարենելելե, սարսնձիկ էր թա, մազերն արձակ էր, շատ ալենք էր թա, յարոջ աչկի դեմ, կաքավի նման, սերանելե, յարելելեք էր թա, հայ նարենարե, ջինգարը սվարե, Սիլացիարը, ախ մինուճարը, հայնարը նարը, ջիգարը սվարը, իմ սիլացիարը, ախ մինուճարը, սարերի եղնի, դու չկնաղնարը, հազարների յար սիրտ կհմայը, կարոտած աչկի, Չկնավ երաս, համաված տեսքի, դու սիրո մուրաս, Հայնարենարե, ջիգարը սվարը, իմ սիրածյարը, ախ մինուճարը, Հայնարենարե, ջիգարը սվարը, իմ սիրածյարը, ախ մինուճարը, Հազարների յար սիրտ կհմայե, կարոտած աչկի, դու չկնաղ երաս, հմայված տեսքի, դու սիրո մուրաս, Հայնարենարե, ջիգարը սվարը, իմ սիրածյարը, ախ մինուճարը, Հայնարենարե, ջիգարը սվարը, իմ սիրածյարը, ախ մինուճարը, Հայնարենարե, ջիգարը սվարը, իմ սիրածյարը, ախ մինուճարը, Հայնարենարե, ջիգարը սվարը, իմ սիրածյարը, Սիրածյարը, ախ մինուճարը, Հայնարենարե, ջիգարը սվարը, իմ սիրածյարը, ախ մինուճարը։ Բրավո, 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 պինգվին, բրավո,
Պարոն Պինգվինը եւ իր Մինուջի Արիարը ձեզ համար կատարեցին Նեմրայի շատ գեղեցիկ երգը։ Պարոն Պինգվին, բարձր ծափարություններ։ Շտիտա, չէ՞։ Այո, մեր Պինգվինը։ Cute, cute։ Նա իսկ ով է թաքնված ներսում։ Ինքը կարա լինի դերասանական աշխարհից, կարա լինի հաղորդավար։ Կարող է քեզ շատ հարազատ մարդա։ Իվետա, կա կարծիք։ Շատ-շատ գեղեցիկ կատարում էր ոչ եկչի համար։ Հասակը ինձ մի տեսակ հիշեցնում է մի տաղանդավոր գոլեգայի, ով երկիշ չի, Անդոին։ Կարա լինի, նա երկիշ չի և հասակը կարա համապատասխան լինի, ինչու ոչ։ Անդո, դու ես։ Եկեք վերադառնանք նախագիծ։ Ես մտածում եմ, որ կարա լինի դրամատիկական թատրոնի դերասան Վահագն Գալստյանը։ Գյումրեցի սպորտսմենը դեռ ակտուալ է, թե ոչ։ Ոչ, այսօր այլևս ստեղ ավելի TikToker ֆուտբոլիստներ չէ, ուտել խմելու հետ է կապված։ Այդ մասով որին ամեն բան չի ուտում, այնքան որ ուտի։ Այդի չէ, նա խոսում է նմանա, то есть ինքը ավելի լավ սովածմանա, բայց անկապ բաներ չի ուտում։ Իսկ ինչ է, էդի եմ ուզում, մենք հասկանանք, մենք ունենք տենց մարդ, որը տենց մենք ունենք տենց մարդ, որ անկապանը չի ուտում։ Մենք ունենք տենց մարդ նստած այնտեղ։ Բայց դες ինչի՞ եմ անտակ չանում։ Դե հիմնական անկապ բաներ ուտում։ Չէ, ինքը անկապանը չի ուտում։ Նա ռեստորանի հետ կապուշումների ուշադիր նայելուց հետո ինչ եզրակացությունների կարող ես գալ։ Դնես բարթը մեր հարգաժան պինգվին։ Նախ ուզում ասեմ, որ հրաշալի համար էր հարգաժան պինգվին, շատ գեղեցիկ։ Երկը, մեր աղջիկը, դուք, բեմադրությունը շատ հավես էր ամեն ինչ։ Բայց մի հատ sense բան նկատեցի։ Իմը տարբերակներ գալիս են։ Անդոն էլ ճիշտն ասած փորձեցի հասկանամ։ Բայց ոնց որ գիտեք, զգում եի, որ պինգվինը բեմի մարդ չի, որովհետև ինքը անենց առաջին անգամի հաճելի օրեններ է տան, որ առաջին անգամի բան ինչ հավեսով կանես։ Մի փոքր գրոտեսկ։ Դա ցույց է վայելի, որ բեմը բան sense էս վիճակը բան, ինձ իր համար առաջին անգամը ինքը ուրիշ տիպի ա վերաբերում, ինձ sense հավեսով է այդ աղջիկան դիմավորում բան։ Մյուս երկիշտերը երկչունով քե շատ են արել, մի հատ հստակ ավտոմատացված համակարգ ունեն այդ ուն շարժումները անելու, բայց չէ, պինգվինը sense շուտ ինքը տենց անգիրը հիշում էր բան։ Բայց այդ աղջիկան բոլորը հավեսով դիմավորային։ Բեմական չի, ինքը ուրիշ ոլորտի շատ հայտնի է։ Այսքան բեմի հետ ընդհանրապես կապ չունի։ Հա, կարող է իսկականից ամեն դեպքում եկա սպորտի բան, չնայած թե խինկալին բան, sense բաներ կար գրաչատ, միգուցե վրացի սպորտսմենը։ Մի հատ կարևոր նշում անեմ, ուղակի հարցերի մեջ դուք մի փոքր ուշադիր չեք, որովհետև ինքը ասեց, եթե դուք դետալներին ուշադիր լինեք, դուք կհասկանաք, թե ես ով եմ։ Հիմա որ դետալներին կոնկրետ, ես ասացի դետալներին դեռ եմ գնում, Արամ ջան, ժամացի։ Դետալներով, Արամ, դու ես տենում, այդտեղ մոտիկա քեզ, մենք չենք տենում։ Իսկ կարող է նուրն է դիզայներ։ Ահա, ես էի ուզում ասեի։ Դիզայներ։ Նուրը։ Նուրը։ Հա, նուրը։ Ինձանից շատ ես ապրել, բայց քեզ չեմ թողի, որովհետև ես էի ուզում ասեի։ Շատ լավ, կարող եք տալ հարց, այ ունեք արդեն կարծիքներ, կարող եք տալ հարց։ Մի րոպե, ես կարելի է տամ հարց մի հատ։ Հարգարժան պինգվին, դուք արտավազդ մրցանակաբաշխության հետ ինչ որ ձև կապ ունեք։ Ասում ես դու ո՞վ ես։ Նուրնա, բրատ, որովհետև նուրնա պատրաստում արտավազդի մրցանակները։ Մի րոպե, չի կարա լինի դիզայներ։ Չէ, նուրնա։ Լավ, շնորհակալություն, ծափահարում ենք պինգվինին։ Խճճված ենք, չգիտենք ընդհանրապես ո՞վ է պինգվինի ներսում, չնայած ունենք որոշակի վարկածներ։ Հայտնի փաստ է, որ մեդուզաները ուղեղ չունեն։ Ասում են նաև, որ մեդուզաները ապրում են հավերժ։ Ինչ որ բան ինձ հուշում է, որ այդ երկու փաստը իրար հետ ուղիղ կապ ունեն։ Պատասխանը փորձեք գտնել նրա թափանցիկ գլխում։ Դիմավորեք մեդուզա։ Չգիտեմ էլ ճիշտ է արդյոք այդ շարժումը ձերքի ամբրելու, որովհետև չեմ էլ հասկանում տղա է թե աղջիկ այս պահին։ Չէ, շատ աղջիկ, ես ճիշտ էի։ Մեդուզա, մեդուզա, մի դրուզյա, մի դրուզյա, այդպես էլ կոչում այդ երգը։ Սիրելի հետախույզներ, նա կրկին եկավ։ Անցած անգամ հիշում եմ, որ ամբողջովին մարմինս փշաքաղվեց, երբ նա երգեց։ Այսինքն
արվեստի հետ կապ ունեցող մարդ է, բոյով մարդ է։ Չէ, բոյով չի, շատ բոյով չի։ Շատ բոյով չի, որովհետև նայեք, այն վրայի սունկիկը որ կա, ինքը ավելի ուղղակի բան դրա դրված է գլուխը, նայեք Արամի նույնիսկ գլխից մի քիչ ավելի ցածր է։ Ահա, դուք հակված եք ավելի շատ, որ Մեդուզան մեր իգական սերի ներկայացուցիչը։ Այո, իգական սերի ներկայացուցիչը։ Դե իգական սերի ներկայացուցիչը ինձ ունենք բավականին բոյով է։ Լսենք ուշումները։ Լսենք ուշումները։ Ալո, բարի ձեզ, Վարսավիրանոցից է։ Ահա, ջան, ձեր համար ջրա հարստատվել։ Անետունյան, որ Սավակուլ է ակշում։ Մեր նեմոյի նշանդրեք նա, ես էլ պիտի երկեմ։ Կարող եմ այսօր գալ շոշափուկներս մի քիչ կարճացնենք։ Միլիոն տարիա չեմ կտրել։ Չէ, ներկել պետք չի։ Ես ինքս կարողանում եմ տարբեր գույներ ընդունել։ Իմ Վարսավիրը ուղղակի անսպասելի ասեց ցտեսություն ու գնաց խոպան Ատլանտյան օվկիանոս։ Թե ինչ են բոլորը այնտեղ փնտրում չեմ հասկանում։ Ձեր ասեմ ոնց է։ Խաղաղ օվկիանոսյան խճուղի չորրորդ իջվածք, երկրորդ կորար։ Եղավ, եղավ։ Չէ, գիտեք, ավելի շուտ չեմ կարող, մեդուզիկներից նայող չկա։ Իսկ իրանց հետևից հասցնելու համար ժառանգվածն 8 օդն ու կա պետք։ Լավ ջան, երևի թրջեմ, խճճացնեմ, տենց Զալիա Ալապուգաչովա կգնամ։ Լավ, թե մենակ չորկաս նվանամ, ով ուշացե։ Չէ, անա։ Անա ուտրը տուման, սանցը աստիլա սարսեն, դավնի է բոլի, իդուտ չիրի դոյ, բոյս սերբիրայութ սարսեն։ Բրավո։ Գիտե, բայց կարա լինի։ Մեդուզա։ Բրավո։
Ես ետնաբեմում նստած փորձում եմ ըմբռնել տոնայնության մեջ ինչ-որ խաղիկներ ձայնային, որպեսզի հասկանամ ում է նման ձայնը, բայց տենց չունեցա։ Իվան ասա լավ, այդքան ասեցի վերջում եմ տա։ Աղջիկա։ Հետ զգում եմ։ Ապեր աղջիկա։ Հետ զգում եմ։ Չենք։ Մենք ես տենց եմ որ արական սեր ներկայացուցիչա։ Մենակ ձայնը մի նայեք, իրան էլ կարող եք նայել։ Ուշադի նայեք։ Չէ, չէ, չէ։ Դայց իմ բինոկլի։ Աղջիկա։ Աղջիկա։ Okay։ Տեղը, տեղին։ Միանշանակ տեղը, տեղին աղջիկա։ Եվ հիմա կարծիքներ, մտքեր, առաջարկներ, սիրուներ, գեղեցիկ։ Սիրուներ։ Հա, սիրուներ, գեղեցիկ, կատարումը հրաշալի էր։ Ինձ սրտի կուղարկեց, դու նայ որ պաչիկներն ողորկում ես։ Մա ես կասեի այդ։ Իվետա ջան, որ շատ լավներ, շատ գեղեցիկ, ֆանտաստիկ էր։ Ես, չէ, Գարիկին էլ մի ուղարկեք։ Սիրուներ, գեղեցիկ, կատարումը հրաշալի, բեմադրությունը լավ։ Ես որպես դինելով բեմի մարդ եւ դերասան, նայեք, շատ սիրուներ զգում երկը, ու շատ սիրուներ խաղում, բացի երկրից շատ սիրուներ խաղում համել իր հերոսին։ Գնաց, եկավ, շարժումները, երկի զբանը, ռիթմը, մի խոսքով վրաշալի էր։ Ախր բանն նրանում է, որ այդ մենք գիտենք։ Մենք չգիտենք ովա ներսում։ Դե դիտի ցավը տանեմ, եթե ես իմանամ ովա ներսում, կլինեմ բախտագուշակ ազգուշը, չեմ կարա իմ ասեմ։ Բայց դու հետախույզ ես, դու պետք է մի հատ ինչ-որ կասես։ Ես հետախույզ եմ, օքեյ, հետախույզ։ Ո՞վ են Բայրամի դուզաները։ Ինտի ինչ աշակում, երեխեք ունի։ Ունի, նա ունի բալիկ։ Բայց երեխեք չունի, խումբ ունի 4 հոգու։ Չունի խումբ, ինքը երեխեք ունի։ Այսինքն Նայրա Գյուրջինյանն է։ Նի՞ չէ, խումբ ունի, երաժիշտներ ես կարող եմ։ Արա կարող եմ մանենա։ Որի Գրիգորյան։ Դու տենց մի նայր, ինձ ես ես չեմ, սխալ բան ասեցի, ինչ սխալ բան ասեցի, ինչ որ։ Աչի, ոնց որ ճիշտ բաներ եմ ասում։ Ինչ ասացիր, որ սիրո։ Մանե Գրիգորյանը։ Մանե Գրիգորյան ասացին։ Գարիկին հաց բաների մեջ, հուշումների մեջ մի փոքր պրպտելուց հետո ինչ որ բաներ կապել։ Հուշումների մեջ ընդամենը մի հուշում կա, որը տրամաբանություն ունի իր մեջ, բայց դա ավելի է մեծացնում սպեկտրը ու չեն կարողանում գտնելով, որովհետև երբ որ նա ասում է պետք է գնանք Նեմոյի նշանդրեքին երկենք, ոնց որ ակնհայտ ասի, որ միջոցառումներին հարսանեկան, օրինակ միջոցառում են որպես երկչուի, դուք ինձ հանդիպել եք, երբ ուզում ես հուշի, որ ես երկչուի եմ, մենք ընդ էինք տեսնվել, բայց այնտեղ ավելի է շեղում, որովհետև բոլոր համարյա երկչուիներն էլ մենք ընդ էինք։ Կարող է նա լինել հանդիսավարուհի նաև։ Իսկ եթե այդպես լինի, ավելի կընդանա ունենք մենք Նազենի Հովանեսյան։ Նազենի Հովանեսյան։ Օրինակ ես ոնց որ հակված եմ, որ կարա լինի Նազենի Հովանեսյանը, որովհետև եւ վոկալային, եւ բոլոր արտիստիկ, բոլոր պլյուսները, որ դուք նշեցիք, շուի կայացման համար ու նոր մենք ականատես եղանք, բոլորը Նազենի Հովանեսյանի ուժերի մեջ են։ Եվ չեմ բացառում, որ որևիցե մի օր նրա Վարշավիրը գնացել է Ամերիկա։ Բայց մի հարց, Նազենի Հովանեսյանը ունի նման վոկալային տվյալներ թե ոչ։ Հա։ Մեկ։ Well, yes. Իսկ կարա լինի Վիկա Մարտիրոսյանը մեր, նա ունի բարի խումբ, ունի երեխաներ։ Ձայնային այդ բանը։ Տեստում ենք հաճախ միջոցառումը։ Եկեք հիշենք առաջին կատարումը նրա, Իվետա, նրա առաջին կատարման ժամանակ մենք բոլորս պնդում ենք, որ նա պրոֆեսիոնալ երգչուհի է։ Ես ուզում եմ հիշեցնել ձեզ։ Այո, դուք ասացիք, որ նա պրոֆեսիոնալ երգչուհի է միանշանակ։ Հիմա ձեզ մոտ կարծիքները փոխեք։ Սրփուկը կարա էլի լինի։ Ես ասել եմ ձեզ։ Ասել եմ այն մարդկանց անունները, որոնց անցյալ եթերաշրջան մասել ենք, որոնք նո կապված են, անկապ չէ, որ չէին վերել, բայց այնքան ասեցինք, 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 որոշել են այդ մարդկանցից։ Մեդուզա, դու բոլորին խառնեցիր իրար քո այս երկու կատարումներով, որովհետև դե դա իրականում քո օգտին է այս պահին։ Որովհետև սկզբում մտածում էինք պրոֆեսիոնալ երգչուհի, հիմա մտածում են դերասանուհի, հանդիսավարուհի, ինչ է լինելու հաջորդիվ, ես չգիտեմ։ Հարց խնդրում եմ Մեդուզային։ Հարց Մեդուզային։ Կարող եմ փորձենք ճիշտ ենք ամեն դեպքում այս հանդիսավարության մասով ճիշտությամբ են գնում թե չէ։ Արծրա։ Բայց տարբերակ չի։ Ուղղակի ճիշտ փորձի ձևակերպել, որ ճիշտ պատասխան ստանանք ես։ Մեդուս քուիրիկ, դուք հանդիսավարություն անում եք։ Ճիշտ խնդրում եմ, ուղղակի պետքա։ Միանգամից չենք իմանա։ Սիրում եմ ուրախացնել։ Ժամանակ առ ժամանակ փորձ։ Սիրում եմ ուրախացնել։ Հնչեց այսպիսի պատասխան։ Սա կարող է լինել, այո։ Կարծում եմ պատասխանը նույնիսկ չափից շատ անկեղծ էր։ Ինձ տենց թվում է, որ նայեմ եմ աչքերին, տենց անկեղծություն եմ նկատում։ Արա կարող է զառանա սա։ Փոքրացավ օղակը։ Ուրեմն կլինի Նազենի Հովանեսյան, կարող է լինել Նազենի Հովանեսյան, կարող է լինել Լուիզա Ղամբարյան։ Լուիզա Ղամբարյան։ Լուիզա Ղամբարյան։ Այո։ Եվ ինչ։ Զառուի Զառան Սահակյան։
Լավ, եկեք ծափարություններով ճանապարհենք Մեդուզային, շնորհակալություն մեզ այսքան ժամանակ տալու համար, շնորհակալ եմ։ Սիրում եմ, ես էլ քեզ եմ սիրում, շնորհակալ եմ։ Մեր հաղորդման հովանավորն է Անի Product ընկերությունն իր բարձրորակ արտադրանքով։ Դիմադրողականությունը բարձրացնելու համար օգտագործեք Անիի Հայաստանում միակ թերմոստատային անարատ յոգուրտները։ Դրանք հարուստ են վիտամիններով, համեմված են մի շարք կոնֆիտյուրներով եւ պարունակում են ամենաանհրաժեշտ տարրերը նույնիսկ մեդուզայի պես հարատև ապրող օրգանիզմի նպաստավոր աշխատանքի համար։ Նոր տուն խանութների ցանցի պաստառների հսկայական տեսականուց գնեք երկու պաստառ եւ ստացեք երրորդը մեր կողմից։ Վերանորոգումը շահավետ է նոր տանը։ Դիմակահանդես նախագծի գործընկերն է Անի ընկերությունը։ Կաթնամթերք պատրաստված անարատ կաթից եւ մատուցված մեծ սիրով։ Անի product, կարևոր են նույնիսկ մանրուկները։ Որոշ մասնագետներ կազմվածքը պահպանելու համար խորհուրդ են տալիս չուտել 6-ից հետո։ Մեր հաջորդ կերպարը ավելորդ քաշի խնդիր չունի, բայց նույնպես չի կերել 6-ից հետո։ Մեր թվարկությունից առաջ 6-րդ դարից հետո դիմավորեք մեր ամենատարեց մասնակցին՝ Մումիա։ Ես ասեմ շատ վախենալու աստեղից։ Աստեղից էլ։ Հա, աստեղից էլ վախենալու։ Հա, այն դերեն։ Այն դերեն հետախույսները, սիրելի մումիա։ Մի փոքր փոշոտված եւ բնտոտված եք։ Ահա, գներեք։ Սիրելի հետախույսներ, մումիա, կարծիքները ձեր նախորդ հաղորդումից վերհիշեք։ Հիշեցի։ Նախորդ հաղորդումից ես մտածում էի ու այս պայնն էլ, որ նայում եմ ուշադիր։ Նմանաստում եմ իմ շատ լավ ընկեր, թատրոնի դերասան Մխիթար Ավետիսյանին։ Այո, կեցվածքը։ Ուհ, կեցվածքը։ Որտեղ Մխիթարն էր ու դիզայնային լավ տվյալներ երկում է ու տենց լավ դերասան է, ճիշտ է, ինձ չի ասի, բայց ինձ թվում է դու պատժվելու ես այս խոսքերի համար։ Մենք ասել ենք նաև Վաչեն Թովմասյան անցած անգամ, այո, եւ նաև ինչի հիմա էլ եմ ընդդում 50 Cent։ 50 Cent։ Ուրեմն նայ, ուրեմն ոդքերը պլատֆորմի վրա է 1, այս բոյը աճածրած է, էլի, բան ոչ բնական։ Դուք աճածրած եք մումիա։ Նայ, գլուխը մասկան, որ կա վերևից, այդ գլուխը բայց ներքևն է, բինոկլը ասում եմ։ Այսինքն այդտեղ գլուխը չի։ Չէ, գլուխը վերևից է, այդտեղ է, որտեղ ցույց տվեցիր։ Նու, այդտեղ։ Դե այդտեղ ուրիշ բան չեր եք կարող։ Դա վերև չի ավելի։ Ուզում ասեմ, ու պլյուս հանի պլատֆորմ եքը այսքան Ինքը ուրեմն Արամի կողքից, քանի որ Արամ ավելի ցածր է։ Իսկ սա ոդքերն են, եկեք հասկանանք։ Այդ ոդքերն են։ Եվրոպա ներքև։ Չթվարկենք, որ։ Так։ Դե բոյով այդքան բան չի, Վաչեն կարա լինի։ Վաչե, Վաչե, Վաչե։ Ուսես։ Ընդհանրապես ռեակցիա չկա, զրո ռեակցիա։ Վերջին անգամ ասես, որ օտար երկրից է գալիս, այսինքն կարա լինի Աբրահամ Ռուսո։ Քանի որ նա դեռ մի երկ պետք է երկի, կարծում եմ ձեր կարծիքները կավելանան, իսկ միչև երկը լսենք հուշումները։ Բարևա ամորայիննա, բարև ուրերտացիներ, դե իմ ժամանակ ես թաղերը տենց էին կոչվում, բայց իր ժամանակակից Հայաստանն էլ լավ տեղ։ Չէ, ես 50 Cent-ը չեմ, բայց որ մտքիս դնեմ, ես էլ մարզադաշտ կլցնեմ։ Հարմարվեցի շատ արագ ձեր երկրին։ Լիքը ընդհանրություններ ունենք։ Հայտնի է, որ ամենալավ բուրգերը մենք ենք սարքում։ Բայց մի քանի տեղ փորձեցի ձեր տեղական անգուսի մսով բուրգերը, հավերժական կյանքս երկարեց։ Սենց ձերքիս վրա պահել նկարվել եմ։ Եթե մեզ մոտ կանայք ընտիր մումիա են փաթաթում, ձեզ մոտ էլ տոլմա են փաթաթում։ Ընդ որում ասեմ, տեխնոլոգիան նույննա։
Մենք ենք թեպի պես բինտերը տակ ճրավ թրջում, համեմունքներ ենք ավելացնում միջոկին, անձրևից հետո կաղաց ծաղիքներ։ Ու այդ ամեն ինչը պետք է անել, մինչև մութնենքները։ Միայն մի տարբերությամբ, մենք մեջի միսը չենք ահում։ Գրգրեցի չէ խորժակներդ։ Գնացի երկեմ, թե չէ փորս արդեն ավելի բարձր է երկում։ Առաջ ամառը։ What if it's rained? We didn't care. She said that someday soon the sun is gonna shine. And she was right. This love of mine, my Valentine. Kalipatas, Likas, es tu iz evi bano khosuma shat nmar. I stay at night. What passed me by? I felt myself that I was waiting for the sign. Then she appeared, a love so fine, my Valentine. And I will love her for life. And I will never let a day go by without remembering the reason why. She makes me certain the night can fly. And so I do, without a care. I know that someday soon the sun is gonna shine, and she'll be there, this love of mine, my Valentine. Bravo! If it rained, we didn't care. She said that someday soon the sun is gonna shine. And she was right. This love of mine, my Valentine. Oh yeah. My Valentine. Bravo. Bravo. Mumia. Bravo. Bravo. Muzakan, այսքան muzakan mumia ոչ մեկ չէր տեսել. Այո. Մակարդակ է հիշես։ Bravo. Շնորհակալություն, շնորհակալություն, բարձր ծափարություններ mumia-ին, շնորհակալ ենք շատ այս հիանալի շոուի համար։ Դե, լսում եմ ձեզ։ Դու դեռ կարծում ես Ռաֆայել ոչ։ Չէ, նայեք, իմ մոտ փոխվեց, որովհետև Մխիթար Ավետիսյանը ճիշտ է, ինքը շատ տաղանդավոր է, բայց ինքը անգլերեն չէր կարող էս երկը տենց սիրուն ու տենց գեղեցիկ ներկայացնել։ Բնական է, որ այնտեղ թաքնված է դերասան, բնական է, որ թաքնված է դերասան, շոումեն, ինչու՞ չէ նաև։ Շատ լավ, իսկ ով է ներսում։ Ես։ Լավ։ Գարիկ։ Ես կուզեի 50 Cent-ի իմ տարբերակը կյանք ունենար իրականում եւ վերջում լիներ այն մարդում կասկածվեի, բայց ես հասկացա, որ ինձ դիտման պրոդյուսերները տանում են դեպ 50 Cent, շեղում են։ Դա առաջի ելույթը մեր մումիայի, ու ես երկրորդ ելույթը շատ
յարքի ոնց է հայերեն վար վար բայց շատ տարբեր երկի առումով շատ տարբեր են շատ բրավո խոսքերն ավելորդ են էս շատ ուժեղ է շատ այս պայդրությամբ կարծում եմ որ մեր վաչեն է բայց անկախ թե ով է դիմակի տակ ես ուզում եմ որ մոմյան լինի հաղորդման մեջ մի շատ երկար, որովհետև իրոք շատ լավ, դե տվեք այս պարագայում տվեք եւս մեկ հարց եւ ճանապարհենք մումիային։ Հարց։ Հարգարժան մումիա, դու սիրում ես նկարվել ժամանակ առ ժամանակ եւ տեղադրել համացանց։ Ոչ, պատասխանես մումիան, ծափարում ենք բարձր մումիային շնորհակալություն եւ ուղեկցում ենք դեպի Վիետնամ։ Շնորհակալություն։ Ժողովրդանս նկարանող անձնակազմի կրակն անգել էս երեխո ձեռը։ Էլ ողջ օպերատորական սայլակտերի մեջ օրոցային են երկում։ Հնչյունային ռեժիսորները ինչ երկասես դնում են որ քնի։ Սցենարիստները ինչ հեքիաթ կա պատմեցին, երկու հատ ավել հեքիաթ հորինեցին։ Պրոդյուսերի մասին ընդհանրապես չեմ խոսում, ոչ գումարը ծախսեց խաղալիքների ու քաղցրավենիքի վրա։ Հա՞։ Զարթնելա։ Զարթնելա։ Գալիս է։ Դե արի, արի բալես, արի մոտես, արի մանչուկես, արի, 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 ծափարեն, գալիս է, արի, արի, արի։ Եկավ մեր նկարանող խմբի հոգիարը։ Չեն քնում ձերը, տանջվում ենք օր ու գիշեր։ Հասոված է հալացումը, հաբղավում ու բողոքում բոլորից։ Մանչուկ։ Սիրելի տախուզներ։ Սիրում եք մեր մանչուկին։ Շատ։ Գժվում ենք։ Իսկ ինչ եք կարծում, տղա է թե աղջիկ մեր մանչուկը։ Շորին մի նայեք։ Աղջիկ։ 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 Չարաչիչիս։ Չարաչիչի աղջիկ։ Չարաչիչի աղջիկ ես բալես։ Աղջիկ։ Ինքդ չի գիտի։ Ինքդ չի գիտի։ Անցյալ անգամ եթե չեմ սխալվում, դուք ասում էիք Լուսինե Թովմասյան։ Այո։ Այո։ Լուսինե Թովմասյան։ Ուրիշ ինչ կարծիքներ են հնչել։ Հիշացրեք, հիշացրեք, չեմ հիշում։ Լավ, հուշումներ, եթե չկան կարծիքներ, ուրեմն պետք է հուշենք ձեզ, պետք է փորձենք ձեզ օգնել, որպեսզի գուշակեք թե ով է ներսում։ Հուշումները գնացին։ Ես գիտեի, որ փայլուն քարիկներով սոսոս բոլորի դուրը գալու է, հատկապես իգական սեռի հետախույզների ուշադրությունն է գրավելու։ Մամաս արել, բայց այսօր է տարիքով չենք հավաքվել։ Նոր դուրս եկած ատամս տեսնում եք, ուրեմն նաև տեսնում եք, որ այսօր իմ ատամհատիկն է։ Հնեցիները տարբեր առարկաներ են բերել, որ ընտրեմ, թե մեծանամ, ինչ եմ դառնալու։ Պապաս ուզում է ծրագրավորող դառնամ, որ իր նոտբուքը սարքեմ։ Պապին ուզում է ալպինիստ դառնամ, որ իր մեր դիմացի սարը բարձրանալուց իր ուսապարկը ես բարձրացնեմ։ Քույրիկս ուզում է վիրաբույժ դառնամ, որ իր քիթը ծրի վիրահատեմ։ Մաման ցանկանում է իմահարդար դառնամ, որ մեր հարևան կարայի պես ամեն օր իրան մեյքափ անի։ Այս մեքենան է նախապես էլ դրել։ Զուտ նրա համար, որ մեծանամ իրան սրա իսկականը արդեմ։ Իսկ ես, որ մեծանամ, չեմ ուզում աշխատեմ, այլ ուզում եմ շատ փող աշխատեմ։ Մենց որ ես վերցնում եմ միկրոֆոնը ու գնում բեմ։
nothing. Անկանխատեսելի Մանչուկ, համ Ջեյմս Բրաունա երգում, համ Լուչանո Պավարոտիա երգում, ինչ ուզում անում ա մեր Մանչուկը, ծափարություններ մեր պարողներին, մեր պարող աղջիկներին, բրավո, ապրիս, բայց են վերևին օտան շատ դժվար վերսնովին օտա էր, մի հատ կստուգ ես երեխու տակը չորը տակերը չորա ապրիս նորմալա ապրես Մանչուկ դե ընկերներ դեռ նույն կարծիքին եք որ Լուսինե Թովմասյանն է թաքնված Մանչուկի ներսում թե փոխվեցին ձեր կարծիքները Լուչանո Պավարոտիի վերևի նոտաներից հետո կամ առաջ կամ մեջտեղում եւ փոխվեցին հուշումից բայց դա կախված չի հուշումը մեզ էլի շեղում է, շատ բարդ հուշում էր։ Միգուցե ուղղակի հասկանանք, որ պապիկը, տատիկը, քույրիկը, մաման, պապան, տատիկը չէ, մենակ պապիկը իրար հետ են ապրում։ Հա, բայց դա մեզ բան չէ։ Բայց ես մոտավորապես մտածում եմ այսպես էներգիայով լի մեր երկչուիներից ով կար եւ ով կարող էր նոտան վերցնել, ես կարծում եմ, որ Մանչուկի մեջ թաքնված է Սոնա Շագելյանը։ What? Yes, ինձ համար էլ էր շոկ։ Մենք սկզբից մտածեցինք, որ նա երգչուհի չէ, բայց այսօր սկսեցի կասկածել, որովհետև բավականին լավ ելույթ էր ու կարա լինի երգչուհի, իսկ կարա լինի օրինակ մեր Քրիստինե Պեպելյանը։ Չէ, կարող է։ Ես չգիտեմ երգչուհի, թե չէ, շատ կասկածում եմ, որ երգչուհի է, կամ ինչ եք վերցե, որ երգչուհի։ Որսել եմ մտածում աղջիկ չարաճիճի։ Իսկ ակցենտի մասին ի՞նչ կասեք անգլերեն ակցենտ։ Ինքը երեխայի ալը չի ձևավորվել, Արամ ջան, ինքը չես կարա իմ ասես այս տարիքում։ Բայց ինքը արդեն կողնորոշվել է ով է։ Ինքը այդ պրոֆեսիաները ասեց, որը դրան չի ընտրել, ընտրելա ասա տվեք միկրոֆոնս գնամ բեմ։ Ընտրելա երկչու, որովհետև ըստ իր դրամաբանության ինքը չի ուզում աշխատի, այլ ուզում է շատ փող աշխատի։ Ռաֆո դու ես։
Չէ։ Ինչի՞, պլաստիկ քիրուրգները շատ փող են աշխատում։ Չէ, պլաստիկ քիրուրգ չի հաստատ։ Տեսեք, Գարիկը շատ լավ բան ասեց ինձ այստեղ երկելու ընթացքում, ես ասի, որ ընտրել այս երկը կարողա լինի նաև այնտեղ ներսում թաքնված տղա, ասես, բայց դա շեղելու համար է։ Ու ես համաձայնվեցի Գարիկի հետ։ Հետո այդ երկը տղաների մասին չի իրականում։ Դրա մասին է, որ տղաները առանց կանանց ոչ մի բան չեն կարող անել։ Հասկացա՞ր։ Կերժ, ինչպես ասում են։ Մի հարց եմ ուզում տալ ձեզ։ Հուշումների մեջ խոսում էր Ատամ Հատիկի մասին։ Հա։ Միգուցե հենց մասնագիտական Ատամ Հատիկի մասին էստեղ բաներ է, որ պապիկը, տատիկը, քույրիկը, եղբայրը ինչեր են ուզել, որ ինքը դառնա։ Այսինքն միգուցե նա ակնարկում էր, որ երկիչ չէ, երկչուհի չէ։ Չէ, բայց ինքը նախտրել է բանը միկրոֆոնը եւ բարձացել է բեմ։ Շատ են մեզ խառնում այս երկրորդ եթերաշրջանը, ահա որ։ Այստեղ կան մարդիկ, ովքեր ինձպես կասկածում են, որ Կարալինի Լուսինե Թովմասյանը ճիշտ է։ Կարող է, այո։ Կարող է, այո, բայց Լուսինե, ես չգիտեմ Լուսինե Թովմասյանը կարողանա երկի։ Գեղեցկույք քույրիկի, գեղեցկույք քույրիկ ունի իր նման թե ոչ։ Կամ մասնակցել է գեղեցկության մրցույթի, օրինակ։ Կամ այդպես։ Հարցնեք։ Անք տենց հարց քեզ, Մանչո։ Ասա որ մեծանաս, կմասնակցես գեղեցկության մրցույթի։ Այզի ջան, որ մեծանաս, կուզենաս մոդել դառնաս։ Փորձ ընտանիքում փորձ ունես։ Ասած են նայ, ասում ես ոնց մոդել դառնա։ Ապա դա է մեջ։ Ասում եմ ֆիգուրաս նայ։ Ես երևի իրականում մոդել եմ։ Չէ, կարող ասում ես արդեն մոդել եմ։ Իսկ միգուցե արդեն մոդել ես։ Ես արդեն մոդել եմ։ Դա է մեջ, ներսում արական սերը։ Իսկ միգուցե մի հատ դեֆիլե անենք, հասկանանք։ Այո։ Օքեյ, մի հատ դեֆիլե։ Դեֆիլե անենք։ Բայց երեք ունես ես կողքերով։ Դեֆիլե ենք անում, ոչ անապարմ։ Ոչ ճանապարհ կքայլես մեզ համար, որ մենք հասկանանք, կապ ունես։ Շատ պոզիտիվն է, չուպչիկը գլխի ոբշե։ Շատ գեղեցիկ, շատ գեղեցիկ դեֆիլե անես։ Ջոտուս լոտկի։ Օկտես քնած երեք են այդ բանը տաճը։ Ջոլատոյ։ Մանչուկ ջան, տենց էլ չհասկացանք ով ես։ Դու ծափարություն ես մեր Մանչուկին եւ ճանապարհը շատ լավ։ Ձերկտուր Մանչուկ, ահա։ Ուրեմն շատ լավ, քարայի։ Ընդհանրապես չունի թիկնապահների հետ, ընդհանրապես գնացեք առաջ, մի խանգարեք, ես կգամ։ Մենք լսեցինք բոլոր թեկնածուների նախընտրական ելույթները, հիմա պահն է ընտրություն կատարելու։ Հարգելի ներկաներ, մեծարգո հետախույզներ, պատրաստեք կատարել ձեր հանդիսատեսակ հաղաքացիական պարտքը։ Վերցեք վահանակներն ու քվեարկեք այն մասնակցի օգտին, որին ամենաշատն եք ցանկանում տեսնել դիմակահանդեսի բեմում։ Քվեարկությունը սկսված է։ Ընկերներ, քվեարկությունն ավարտված է, մենք արդեն գիտենք, թե ով է հավաքել ամենաքիչ միավորները եւ ում դիմակն ենք այսօր բացելու, բայց մինչ այդ ուզում եմ, որպեսզի բոլորս բարձր ծափահարենք մեր կերպարներին սիրված մումիային բարձր ծափահարություններ, Մանչուկին, Մեդուզային, Նիա Եղջյուրին եւ իհարկե Պինգվինին։ Բրավո, բրավո հիանալի շոուի համար։ Եվ հիմա եկավ այն պահը, այն պատասխանատու պահը, երբ ես պետք է ասեմ այդ մասնակցի անունը։ Ասեմ, որ նրան այսօր շատ են տանջել, փորձել են հասկանալ, թե ով է նա, հնչել են տարբեր անուններ, հնչել են տարբեր մասնագիտություններ, նույնիսկ սերի մեջ էին տատանվում իգական թե արական։ Մի խոսքով, ձեր տանջանքների վերջը եկավ, եկավ այն պահը, որ կարող եք հանգիստ պարշճակատով դուրս գալ, գնալ տուն ու չմտածել, որ տենց շոկ է լինելու, եւ բնականաբար հետախույզներն էլ կիմանան, թե ով է նա վերջի վերջո։ Եվ այսպես, այսօր մենք դիմակազերծելու ենք Պինգվինի։ Այսօր Պինգվինը գնալու է տուն առանց Պինգվինի։ Ծափարություններ բարձր Պինգվինին։ Մնացած մասնակիցներին ճանապարհում ենք գետնաբեմ եւ մնում ենք Պինգվինի հետ մենք։
Տեսելի ընկերներ, բարձր ծափահարում ենք պարոն Պինգվինին, պարոն թե Տիկին Պինգվինին, ես արդեն չգիտեմ, նախ եւ առաջ շնորհակալություն մասնակցության համար, շնորհակալություն, որ կտրվել եք ձեր գործերից, պարոն Պինգվին, եկել եք այստեղ ու մեզ պարգևում եք այս հիանալի ժամանակը, ինձ ամեն դեպքում հեսա, որովհետև ես անել եմ իմ ամենասիրած գործողությունը, բայց մինչ այդ ես ուզում եմ խոսքս ուղղել մեր հետախույզներին եւ վերջնական, եկեք մի հատ ամփոփենք, սկսենք Գարիկից, Գարիկ, շատ արագ կասեմ, պարզապես երբ որ վերջում հայտարարեցիր Պինգվին, Պինգվինը շատ բեմական մի ռևերանս արեց, որը ինձ հուշեց, որ ես սխալվել եմ, որ նա բեմական մարդ չի, ու տես մի քիչ կրկեսային ինչ որ մի հատ բան կար դրա մեջ, ես սենց արագ չեմ հասել բոլոր այն մարդկանց հիշելու, ում ճանաչվում ու կրկես հետ կապ ունեն, մի հոգի մտքիս եկավ, ես կարծում եմ, որ այստեղ թաքտված է Բոնին։ Բոնին։ Նոր մի անուն։ Ես մտածում եմ, որ կարող լինի Համլետ Գևորգյանը։ Համլետ Գևորգյան։ Շատ լավ, Սոնա։ Կարող լինի հաղորդավար։ Իսկ անուն։ Մի հաղորդավարի գոնե։ Անուն, օրինակ, կարող լիներ Արմանը։ Արման Մարկարյան Արմանը։ Այո, օրինակ։ Մարկարյան Արմանը։ Շատ լավ, շնորհակալություն, սիրելի հետախույզներ։ Ես էլ ձերպես չգիտեմ ով է նա եւ շատ շուտով Պինգվինի պտույտից հետո եւ գլխի պտույտից հետո մենք կիմանանք թե ով է նա։ Սիրելի Պինգվին, պտտվիր ինձ դեմքով։ Դե սկսեցինք։ Ով է, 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 Նոր տուն խանութների ցանցի պաստառների հսկայական տեսականուց գնեք երկու պաստառ եւ ստացեք երրորդը մեր կողմից։ Վերանորոգում է Շահավետը նոր տանը։ Evoca Bank, լավագույն թվային բանկը Հայաստանում 6-րդ տարին անընդմեջ։ Անզուգական համ եւ ընդամենը 0 կալորիա։ Գերմանական հումք, գերմանական բորակ, բայց հայրենական արտադրանք։ Ջուսինատ Անի ընկերությունից։ Դիմակահանդես նախագծի գործընկեր։ Անի Product, կարևոր են նույնիսկ մանրուքները։ Կան հիմա ինձ մոտ հարց առաջանում։ Երբ այդ շոերին նայենք, ինչ որ բան պետքա դեղից մենք գուշակեինք։ Ինչ պետքա գուշակեինք, Արամ ջան, մենք այս շորերից։ Ընդհանուր դետալների մասին է խոսքը, զուտ է։ Հա, շատ օգնեցիր դու մեզ, շատ օգնեցիր։ Արամ, իրոք քեզ անչափ շնորհակալ ենք այս հաղորդման համար ու ես անձամբ շնորհակալ եմ, որ դու գաս իմ կյանքում ու իրականացում ենք միասին մեր խենթանալի։ Հիմա հասկացա քեի անում եմ։ Այիմա հասկացա, այիմա հասկացա։ Ես շորիկը որ Իվետայի համար կարել ես ինձ մի հատ էլ ինձ սրանից քարի խնդրում եմ։ Նիկոլյան ջան, ես Իվետան շնորհակալ եմ, որ դու կաս Իվետայի կյանքում։ Արամ Նիկոլյան։ Արամ Նիկոլյան։ Ճշտամին տնից կլինի արտահայտությունը, այս պայն շատ տեղին էր, մեր կոստյումերը, մեր դիզայները, որ բոլոր այս գեստերի հեղինակն է, որոշել է մեր գլխին մի չարկատակ խաղալ եւ մասնակցել այս նախագծում։ Բրավո, չէ, անհնար է ինչ որ մեկս հասկանայինք, անհնար է։ Սպորտմենի նման, ուրեմն էս ամեն ինչը կարելա հերիք չի, մի հատ էլ կերպարա խաղացել։ Բրավո։ Մենք իրականում լիքը հարազատ բան ունենք Սոնայի հետ, սկսած երկրից ընտրությունից, ինքը գիտի այդ շատ լավ ու տենց կպտում է հատուկ իրան, ինքը այդ գիտի։ Նիկոլյան ջան, անսպասել է իրականում շատ, մենք լիքը բաներ ասացինք, կարծում ագին բան համընկել է, առաջին հաղորդումից սկսած մինչև հիմա, բեմականը, որ շատ վատ ես երկում, բայց շատ լավ ես անում մի ուրիշ բան, այդ ամեն ինչ ինձ թվում է շատ ճիշտ էր եղել։ Անկամ են որ շատ քո կյանքում հաճախ հանդիպող մարդ եմ, այդ զգացել էր, այդ շատ լավ։ Միանշանակ, միանշանակ։ Ես ասել եի, չէ՞, որ զգում եմ, որ ինչ-որ ճանաչում եմ այս մարդուն։ Քանի որ դու նաև
աշխատում ես, ես քեզ ամեն վարքյան տեսնում եմ այստեղ տաղավարում, բարդ է աշխատել մնացած մասնակիցների հետ, թե չէ։ Իրականում այդ իմ առավելությունն է, ես բոլոր մասնակիցներին գիտեմ, մասնակիցները չգիտեմ, որ ես տեղ եմ։ Լարի, մինոպե արի բանեմ։ Բորնի նիքա։ Ինչ էլ հրուստատի տող, սիրելի հետախույզներ, սիրելի հանդիսատես, դիմակահանդեսներ առաջինի եթերում, բայց չթողնեք մեր հաջորդ թողարկումը, որը լինելու է արդեն հաջորդ կիրակի, եւս մեկ կերպար բացահայտեցինք եւ վերջին երկը Պինգվինի եւս մեկ անգամ վայելում ենք։ Գնացինք։ Ciara, Aram Nikolyan.